Հայաստանի առաջին խմբի առաջնության հերթական 24-րդ օրում Գյումրիի Շիրակի երկրորդ թիմը մրցակցի դաշտում հարաբերությունները պարզեց 1-2-ի հետ։ Ցավոք հանդիպման մեկնարկին մեր թիմը գոլ ընդունեց սեփական դարպասը և ամբողջ խաղի ընթացքում մեր ֆուտբոլիստները չկարողացան ցույց տալ իրենց կարողությունները։ Մրցավար Էրիկ Գալստյանն արձանագրեց հաշվետու խաղում դարպասի 7 գրավում։ Առաջին խաղակեսում Միկայի ֆուտբոլիստներ Վլադիմիր Ուլուղանյանի և Վարդան Սաֆարյանի 2 գոլերին շիրակցիները պատասխանեցին Էդվարդ Փանոսյանի դիպուկարվածով։ 1-1 հաշիվը ստորեն պահպանվեց ընդամենը 3 րոպե։ Մեր խաղացողը 27-րդ րոպեին հաշիվը հավասարեցրեց, և երբ թիմերը հանգստից հետո դուրս եկան խաղատաշտ, հաշիվն էր 2-1 Միկա 2-ի օգտին։ Էդվարդ Փանոսյանի գոլին Միկա 2-ը պատասխանեց նոր դիպուկ խոցումով։ Սակայն երկրորդ խաղակեսի առաջին 13 րոպեների ընթացքում գնդակը ևս 3 անգամ հայտնվեց Սոկրատ Հովհաննիսյանի պաշտպանած դարպասում։ Դա սառը ցնցող էր մեր ֆուտբոլիստերի համար, և նրանք հանդիպան 63-րդ րոպեին արդեն զիջում էին մրցակցին 1-5 հաշվով։ 48-րդ Տրոպեին Ախմեդ Ջինդոյանն օգտվելով մեր դարպասապահի դիրքից խփեց 3-րդ գոլը։ Ընդամենը 2 րոպեից Վահե Կարապետյանը մեր պաշտպանների դիրքային անճշտության արդյունքում անարգել գրավեց Շիրակ 2-ի դարպասը։ Ապա 63-րդ տրոպեին Շիրակցի Հակոբ Վարդանյանի անդրադարձից գնդակը 5-րդ անգամ հայտնվեց Շիրակ 2-ի դարպասում։ Ասել, որ մրցակից ստուդեր խաղային ու տարածքային շոշափելի առավելություն ճիշտ չի լինի։ Ուղղակի այդ օրը Շիրակ 2-ի դա չէր, իսկ մրցավար Էրիկ Գալստյանը նշանակեց նաև 11 մետրանոց ստուգադային մեր թիմի դարպասին։ Ալբերտ Զորաբյանը հարվածեց դարպասի ձախանկյունը, և մեր թիմի դարպասապահ Սոկրատ Հովհաննիսյանի ցածկը իսկապես տպավորիչ էր։ Մեր թիմը կարողացավ հանդիպման վերջնամասում կոնկրետ խաղավարտից 3 րոպե առաջ մի փոքր տանելի դարձնել խաղի արդյունքը։ 87-րդ րոպեին աչքի ընկավ Շիրակի մյուս փորձառու ֆուտբոլիստ Արամ Մուրադյանը։ 5-2 հաշվով հանդիպումը շահեց Միկա 2-ը։ Հաջորդ խաղը շիրակցիները կանցկացնեն Գյումրիում մայիսի 9-ին։ Այդ օրը գյումրեցիների մրցակիցը կլինի Փյունիկ 2-ը։ Թիմերը հավաքել են 35 անգամ միավոր և կիսում են 5-6-րդ տեղերը մրցաշարային աղյուսակում։ Սամվել Աղանյան, Սամվել Պողոսյան, Օրագից։